Առաջի զանգը խոսացել եմ եղբորս հետ ու կարողացել եմ մենակ ասել ես եմ, ինքը արդեն սպասում էր իմ զանգին, ես լսվեցի, իրականում չկարողացա խոսալ, շարունակել, լսված էի, ինքը մենակ լսել եմ այնտեղից խոսքեր, որ ամեն ինչ նորմալ է, շուտով տուն ես վերադառնալու ու այդ շուտով տուն վերադառնալու հանգամանքը ոնց որ ապրելու ուժ տվեց ավելի շատ, որ արդեն նոր երազանքներ, նոր սպասումներ, որ արդեն սկսեցի այդ փոքր տարածության մեջ ես իմ մեջ սկսել պլաններ գծել, որ ինչպես եմ ապրել մինչև այս պահը ու ինչպես եմ ապրելու այս պահից հետո, ինչն եմ սխալ արել այս պահը, ինչը կարելի է շտկել ու մտածել դասադարակների նման դասավորել էի ամեն ինչ ու արդեն հենց որ պատրաստ էի այն պահին, որ պիտի տուն գամ, հենց այդպես էլ եղավ էլի Աստծո ձեռքն էր իմ կարծիքով։